Ողջունում եմ բոլորիդ։ Շնորհակալություն ենք հայտնում բոլորիդ այսօր այստեղ ձեր ներկայության համար։ Այսօր հերոս Գագիկ Դավոյանի ծննդյան օրն է։ Քիչ անց տեղի կունենա հերոսներ Գագիկ Դավոյանի եւ Երվանդ Գևորգյանի պատվին տեղադրված հուշաքարի բացումը։ Տղաները, ովքեր առանց վարանելու տվեցին իրենց կյանքը հայրենիքի պաշտպանության համար մղվող մարտերում։ Շնորհակալ ենք տղեր։ Շնորհակալ ենք, որ կանք։ Այժմ խոսքը տրվում է Շիրակի մարզի փոխմարզպետ Պողոս Աբրահամյանին։ Սիրելի համակարգացիներ, դրանք միջոցառումները իմ շատ դժվար են խոսքացել, բայց միևնույն ժամանակ շատ պատվաբեր ու կարևոր ըստ ինձ, որ մասնակցում ենք մեր հայ քաջերի, մեր նոր սերունդի հայ քաջերի իրենց հիշատակին նվիրված խաչքարերի բացման արարողություններին։ Մեր այս սերունդի տղաները իրենց գործը առավել պակաս չկատարեցին, քան մեր նախորդ սերունդը։ Նրանք կարողացան իրենց ազգային սրբազան պարտքը տալ հանուն հայրենիքի, ցավոք շատերը զոհվեցին, բայց ինչ արած, ճշմարտությունը եւ ընդհանրապես հայրենիքի պաշտպանությունը պահանջում են զոհեր։ Մենք այսօր այս խաչքարի մոտ տալիս ենք մեր խոսքերը հավատարմության, որ հաջորդ սերունդներին նույնպես պետք է նրանց ոգով դաստիարակենք։ Այս շատ կարևոր միջոցառումը, որը մեր ներկաները կտեսնեն հետագայում նույնպես փոխանցելու են մեր այս էստաֆետը հաջորդ սերունդներին, որպեսզի դաստիարակվեն հաջորդ սերունդները նույնպես հայրենիքի պաշտպանության վեհ գործում։ Խոնարհվում եմ ես, նախ առաջինը ծնողների առաջ, որ նման զավակներ են դաստիարակել, խոնարհվում եմ իրենց շիրիմների առաջ եւ այս հուշահամալիրի առաջ։ Հավերժ փառք մեր հայ քաջերին։ Շնորհակալություն։ Այժմ կհնչի հերոս Գագիկ Դավոյանի գրած հայրենասիրական բանաստեղծությունները։ Մութ պոստում կանգնած եմ ես մայր, կանգնած եմ հպարտ, կանգնած մութ պոստում, այս վեհ բարձունքում կանգնած եմ ես քաջ, մթում չարագույշ, չլացես դու մայր, հետ կգա որդիդ, հետ կգա հպարտ, կոպված քաջարի։ Գնում եմ ես մայր, գնում եմ ես մայր, գնում եմ հպարտ, անվախ ու հաստատ, գնում եմ կանգնեմ ու կռվեմ, հողս պաշտպանեմ, գնում եմ ես մայր, պատրաստ եմ կռվի ու մահի, թեկուզ և զոհվեմ, պիտի պաշտպանեմ հողս, պաշտպանեմ ազգիս։ Գնանք մենք տղերք, գնանք ու կռվենք ու պահենք ու սարքենք պապերի թողած հողը սրբազան, կռվենք ու պահենք պատիվը հայի, փորձենք հետ բերել զավթածը թուրքի, թուրքն է տիրել սարին սրբազան, թուրքն է տիրել հողին մեր ազգի, գնանք մենք տղերք, կյանքի ու կռվի։ Հայաստան, Հայաստանն է տունը հայի, ծովից ծով էինք, անծայրածիր,
բայց մի բուռ ենք այժմ դարձել։ Հայաստանն է տունը հայի, Արարատն է պատիվն հայի, արյունարբու թուրքն է տիրել։ Հայաստանն է տունը հայի, ունենք հզոր ծաղկուն բանակ ու թանկագին հայ սրբազան։ Հայաստանն է տունը հայի, տեսել ենք ջարդ ու տեսել ցավ, անցել սրով, զոհեր տալով։ Հայաստանն է տունը հայի։ Ահա եկավ ժամանակը, ահա եկավ ժամանակը, ժամը եկավ պարտքը տալու, ժամն է եկել ծառայելու, գնալու եմ հեռու, հեռու։ Ինչպես հայրիկ դու ես ասել, հայի որդին պիտ ծառայեմ փառք ու պատվով, որ պարշակատ լինես ինձնով։ Մորս հանգիստ սրտի համար պիտ ծառայեմ արիաբար, թեկուզ թուրքի գյուլեն կպնի, հետ եմ գալու տուն հայրենի։ Ախ քույրիկս, անուշիկս, դու հեզիկս, բաց աչքերդ, սրբիր արագ, մխկտում է հոգիս անտակ, էն միակս, թանկս, գանձս։ Քո համբույրին հենց կարոտեմ, փախչելու եմ, գամ ու գրկեմ։ Ինչ էլ լինի այս աշխարհում, ինչքան էլ փակ դուր հանդիպի, բացելու եմ ու գամ ետ տուն, որ երջանիկ կյանքով ապրեմ իմ սիրելի ընտանիքում։ Լսվեց պայթյուն ուժգին ձայնով, կռիվ սկսվեց, զենք ու զրա առած վազեց քաջ մարտիկը մեր զորավոր։ Կրակ բացեց թուրքի պոստին, վրեժ ուներ նա լուծելու, եղբայր կորսեց կռվի դաշտում, վախը թողած եղբոր սրտում, կռիվ մղեց թուրքի հողում։ Մեծ էր ցավը, վիշտը սրտի, մահնել արդեն հետ չէր պահի, եղբոր արյամբ հողը պահեց, թուրքի արյամբ վրեժ լուծեց։ Այժմ հուշաքարի բացման արարողությունը կատարելու համար հրավիրում ենք հերոսների քույրերին։ Morena, barı gişe